Միասին կպատրաստենք ուսուդամա, ճապոնական այսպիսի գեղեցիկ գունդ, որը նշանակում է բուժիչ գունդ, կուսուն նշանակում է բուժիչ, դաման նշանակում է գունդ. Այստեղ ներսում կարելի է դնել մի փոքրիկ պարկ, որտեղ կարող են լինել ուրցի, դաղցի, նանայի չորացրած տերևներ կամ նարդոսի։ Նաև կարելի է մեջը դնել մի փոքրիկ պարկիկ բրդով և վրան կաթասնել եթերային յուղեր։ Այս գեղեցիկ գունդը կախում եք ձեր սենյակում, նաև աչք է շոյում և անուշ բույր է տարածում։ Որպիսի պատրաստենք այս գեղեցիկ խաղալիքը, կարող ենք, մեզ պետք է օգտագործենք 6 թուղթ։ Կարող է նա լինի միագույն, կարող է լինել 3 գույն կամ 2 գույն։ Ես ընտրել եմ 3 գույնանի տարբերակը, ամեն գույնից ինձ հարկավոր է 2 թուղթ։ 2 դեղին, 2 վարդագույն, 2 կապույտ։ Իմ թղթերը A5 ֆորմատի են, A4-ը ես բաժանել եմ 2 մասի։ Եվ հիմա սրանից պիտի ստանան քառակուսի։ Ավելորդ մասը կարող եք պտրել մկրատով կամ քարտերով։ Ստացանք մեր քառակուսին։ Հիմա պետք է այս քառակուսի վրա ստանանք բազմաթիվ ծալվածքներ, որոնք մեզ կօգնեն ճիշտ ձևով աշխատել։ Մացանում եմ դեպի կենտրոն, այս ամենը պետք է շատ ճշգրիտ անել, որ արդյունքը գեղեցիկ ստանա։ Հիմա մեզ հարկավոր է ծալել ծրարի նման բոլոր անկյունները դեպի կենտրոն։ Մենք ստացանք բազմաթիվ ծալքեր, աշխատանքը թեքում ենք հակառակով, և նորից կրկնում ենք այս դրնակի նման։ Մի հատ էլ այս կողմի դրանք ծանը։ Լավ հարթեցնում ենք բոլոր ծալքերը։ Հիմա այս ներսի թղթից բռնում ենք և կողքիք բացում։ Քաշում ենք, հանում ենք իրան դուրս։ Ներսի թղթերի հետ։
հիմա սա բացում ենք եւ նստացնում ենք մեր քարակուսի վրա։ Մենք կշկնում ենք բոլորի հետ։ Դեպի կենտրոն, ամեն հատվածը ծալում ենք դեպի կենտրոնական գիծը, ոչ թե այս կողմ ենք ծալում, այս կենտրոնից դեպի ամեն հատվածի կենտրոնական գիծը, բոլոր կողմերից կրկնում ենք։ Չորս կողմից կրկնել ենք, հիմա այս փոքրիկ հատվածները երկու տակ թուղթ կա այստեղ, փորձում ենք բացել և շնեցկուշ ծալել, հետևում ենք, որպիսի այս գիծը և այս ներսի գիծը համընկնեն, որ ուղիղ ծալում։ Բոլոր կողմերից ծալքերը արել եմ, հիմա այս վերևի հատվածները ծալում ենք դեպի հակառակ կողմը։ Լավ հարթացնում ենք այս երկու եռանկյունիկների մեջտեղին ինգած հատվածը ծալում ենք, կրկնում ենք այս կողմից։ Մենք ստացանք այսպիսի մի վեցանկյուն, հայ երեկ, չէ ութանկյուն, մեկ, երկու, երեկ, չորս, հինք, վեց, յոթ, ութ, ութանկյուն։ Այս ներսի մասը խորհուրդ եմ տալիս կրցնել մի գունավոր թղթով, կարող եք տարբեր ֆորմաներ, բայց ինձ թվում է ամենալավը կլորը։ Սոսի դնքսում, դնքսում,
Այս նույն բանը մենք պետք է պատրաստենք վարդագույն թղթից 2 հատ, երկնագույն թղթից 2 հատ եւ մեկ հատ էլ նորից դեղին թղթից։ Երբ որ բոլորը պատրաստ լինեն, կշարունակենք։